Bullying-ն այսօր ամբողջ աշխարհում լուրջ խնդիր է դպրոցականների շրջանում, որի մասին սակայն երեխաները հաճախ լռում են։ Եթե երեխան դպրոց չգնալու առիթներ է փնտրում, հաճախ վնասվում են անձնական իրերը, հագուստը։ Մարմնի վրա նկատվում են բռնության հետքեր, որոնց ցակումը երեխան չի կարողանում կամ չի ուզում բացատրել։ Ընկնում է առաջադիմությունը, գորում է հետաքրքրությունը դասերի հանդեպ, ու այս ամենը կրկնվում է պարբերաբար, ապա ամենայն հավանականությամբ գործ ունենք բուլինգի հետ։ Անձի թիրախավորումը և նրա նկատմամբ պարբերաբար կիրառվող ագրեսիվ վարքը, հետապնդումը, ծեծը, հոգեբանական և վիրտուալ ճնշումը, հեգնանքը, ծաղրը, բամբասանքների տարածումը կոչվում է բուլինգ։ Ինչ պետք է անեք, եթե նման իրավիճակում հայտնված երեխայի ծնող եք։ Ոչ մի պարագայում մի անտեսեք երևույթը։ Վատագույն լուծումը կարծել, թե խնդիրը ինքն իրեն կհարթվի կգնա։ Կարևոր է գիտակցել, որ նման դեպքերում երեխային միշտ հարկավոր է մեծի օգնությունը։ Լսեք երեխային, համբերատար, առանց հուզական և բուրըն արձագանքի։ Կարևոր է աջակցել երեխային դժվար պահին և բացատրել, որ ուժի անհարկի կիրառումը թուլության նշան է։ Դու ես մեղավոր, ուրեմն մի բան արել ես, ուշադրություն մի դարձրու, մի օգտագործեք այս օրինակ արտահայտություններ, խոսեք ուսուցչի հետ, կարևոր է պարզել, թե նա ինչ է մտածում բուլինգի հետևանքների լրջության մասին, ինչպես է պատրաստվում խնդրին լուծում տալ։ Հիշեք, բուլինգը միայն ձեր և ձեր երեխայի խնդիրը չէ, եթե երևույթը կանգ չի առնում, իսկ շրջապատն աչք է փակում տեղի ունեցածի վրա, մի լրեք, բարձրաձայնեք խնդրի մասին։ Անգործությունը նպաստում է բուլինգի տարածմանը։